Ոստիկան չէ։ Ես թուրքին եմ պաշտպանում։ Հային մենք էլ ենք մարդ, իրանք էլ են մարդ, բայց մեր կան ընտիր տղաներ, կան ընտիր, բայց չի կարելի սենց, սենց չի կարելի։ Էս ինչը քաշում են, խփում են, մեզ ասում են ոստիկանի խառնում Աղջիկ երեխեքին բայց իրանք էն աղջիկ երեխեք ինչ էր արեց, էս որ քաշեցին գցիկին։ Ինչ էր արեց։ Էսը խուժանություն է, էսը խուժանություն, էսի երկիր չի։ Գնաք պայմանագրեր կնքեք, քանի հող կծախես։ Քանի անգամ ասել ենք։ Էս ինչը մարդկանց ներվատրոպ սարքեցին, էս ինչ վիճակ է։ Նրանք լողին վրա տա ոստիկանը, ինչ եք ուզում ըլի։ Ձեզ վրա տվեց։ Մտ փորձեք այդ հարցը պարզաբանել մեզ, ո՞նց անենք։ Մենք ինչ ենք ուզում։ Դուք մեկնաբանեք, որ Տրանսպորտ ենք ուզում, ուրիշ ոչ որ մենք գցում սրանք։ Պետք է աշխատի։ Մի հատ տրանսպորտի համար կարելի է սենց։ Ոչ քաղաքական հարց է, ոչ էլ ես իմ ինչ է, բայց այս սոցիալական հարցը վերջում դառնալու է քաղաքական հարց։ Ոչ մեկ չունի։ Ասպա որ Ես եմ բռնի տարել։ Ես եմ գնացել, Չէ, լստեղ եմ, չեմ տարել։ Մեր իրավունքները, հարցի լուծումը, ոչ մեկ չի սահմանափակում։ Մեր հարցի լուծումը քիչ է տալի, քանի ամիս է։ Էս 5 հոգու Քանի ամիսներ է։ Արա, օրգանի աշխատողներ, գնացեք ջերմի եկեք թուրքը նստել է, գնացեք ընդոս արի։ Մի եկեք սովորական ժողովրդին լարի։ Չենք երթալում, չեք Երկու օր ասի, երեք օր ասի։ Սաղ էլ Մի հատ ավտոբուսը թող գա աշխատի արա։ Սաղ էլ ենթարկվել են։ Ուրեմն սաղս էլ տարեք։ Ուրեմն սաղս էլ Շատ ակուրատի Մնես չի որ բանը։ Ոչ, ուրեմն ես էլ էլ տարեք։ Սաղս էլ տարեք։ Չէ, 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 չենք երթալու։ Մենք հիմա Ճանապարհը պետք է փակեն, որ Նիկոլը հասկանա, որ հերիք է սա մարդկանց էլ շտեր դնել հերիք է։ Իրեն քաղաքապետը, Էնա, էնա, զանգիր է դու, զանգիր։ Ես տեսա։ Լրագրողը բնական Հարգելի քաղաքացի, խնդրում ենք դուրս գալ երթևեկելի մասից։ Այնտեղ, որտեղ հավաքի իրականացումն է մասում։ Ժողովուրդ ջան, դուրս ենք գալի։ Հարգելի քաղաքացիներ, դուրս ենք գալի երթևեկելի մասից։ Գնանք, տղեկ, գնանք, գնանք, տղեկ, դուրս ենք գալի։ Հիմա, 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 հիմա։ Հա, տղեկը, հենց հիմա։ Հիմա։ Ասա դա աջան ասում է հետ բերել։ Երեխեքին է։ Ադիջան ջան, զանգի ասա դու հետ բերել։ Ադիջան։ Ադիջան։ Այ Ադիջան։ Եկեք ժողովուրդ ջան, եկեք։ Եկեք ստեղ, եկեք ստեղ, էս անվտանգ տեղը հավաքվեք, եկեք։ Ժողովուրդ, Չեն եթում, եկեք ես անվտանգ տեղը հավաքվեք։ Սահմանադրությամբ, ձեր սահմանադրությամբ ընդունված օրենքով անչափահաս երեխային ինչ եք արել։ Ինչ արել իմ տղեն ձեզ։ Հիմա պատասխանեք։ Օրենք չկա, ես Պատասխանեք, դուք օրենքի մարդ եք, պատասխանեք։ Ինչ եք դուք։ Այսօր լրագրողների ներկայությամբ եմ ասում, ինչ եք անում, Կարճ չկա ձեր։ Իրանք ցույց են անում, կռվի պես են գալու, այլևս ինչ է։ Ձեր դուք էլ եք երեխա։